Վերվարածների ընտանիքում Անի Բայաթյանի կերտած կերպարը համեստ է, գլխավոր հերոսուհիներից էր և բավականին սիրվեց այդ շրջանում։ Չնայած նրա հանուն կերպարի ներկայացած տեսքն այդքան էլ գրավիչ չէր, այնուամենայնիվ այն սիրվեց և ճանաչվեց բոլորի կողմից։ Այսօր Անին հանդես է գալիս պատանի հանդիսատեսի թատրոնում։ Անի Բայաթյանն այս տարիների ընթացքում շատ է փոխվել։ Նա ունի 3 երեխա, 2 դուստր, 1 տղա, ինչպես ինքն է նշում 17, 6 և 1 տարեկան երեխաների մայր է։ Նշենք, որ սա Անի երկրորդ ամուսնություն է, նախքան այս նա ամուսնացած է եղել դերասան Իշխան Ղարիբյանի հետ։ Այսօր երկուսն էլ ունեն իրենց ընտանիքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։